Ողջույն բոլորին, բանի գալուս գրին մոտալիկ այսօրվա վիդեոն FPS-ի մասին է, այսօր կանրադառնանք նրան, թե ինչ է FPS-ը, ինչպես կարող եք խաղալ բարձր FPS-ով, ինչ անել, որ խաղալու ժամանակ երևա FPS-ը հեռախոսի էկրանին, եւ ցույց կտամ FPS-ին վերաբերող մի հայտնի հավելված, որը որ խորհուրդ չեմ տա, որ դուք բեռնեք։ Միշտ վիդեոյին անցնելը կխնդրեի բաժանորդագրվել Ալիքին, սեղմել զանգակ կոճակի վրա, որպեսզի պատ չթողնեիք իմ հետագա վիդեոները։ Իսկ հիմա մենք անցանք վիդեոյին։ Սկսենք նրանից, թե ինչ է FPS-ը։ FPS-ը դա հապաղում է, որը նշանակում է frames per second, այլ թարգմանությամբ դա նշանակում է վայրկյաններով փոխարինվող շրջանակներ, իսկ ավելի կոնկրետ դա 1 վայրկյանում ցույց տված կադրերի թիվն է։ Որքան բարձր լինի խաղի FPS-ները, այնքան ավելի սաունդ կլինի խաղը, դա արդեն կախված է ձեր հեռախոսի կամ համակարգչի պարամետրներից։ Եթե ձեր հեռախոսի կամ համակարգչի պարամետրները համընկնում են խաղի համար նախատեսված պարամետրներին, ուրեմն խաղը արդեն կլինի բարձր FPS-ով։ Կոմֆորտ խաղանալու համար դες պետք է ամենաքիչը 30 FPS, դա հիմաք բացատրեմ արդեն նկարի վրա։ Այս նկարում տեսնում եք մեքենա, որը նկարված է 3 տարբեր FPS-ներով։ Առաջինում պատկերված է 60 FPS-ով։ Տեսնում եք այնքան սահուն է, որ նկարի մեջի եղածը աչքին հասանելի չէ։ Երկրորդում 50 FPS-ով նկար է, տարբերությունը արդեն ակնհայտ է։ Երրորդ նկարում 25 FPS է եւ ինչպես տեսնում եք, պատկերը դանդաղացված է, որովհետեւ վարկյանում 25 FPS-ը աչքերով տեսնելը շատ հեշտ է։ Սա վերաբերում է համակարգչի կամ հեռախոսի խաղերին, իսկ ֆիլմեր նկարահանելուց լրիվ հակառակն է։ Ֆիլմերը նկարահանում են 24, 25 կամ 30 FPS-ով, որպեսզի աչքերին տեսանելի լինի եւ ավելի նման լինի իրականությանը։ Նաեւ նշեմ մի հետաքրքիր փաստ, որ մարդու աչքերը տեսնում են վարկյանում 100-ից 150 կադր։ Իսկ հիմա անցնենք հաջորդ նկարին, այստեղ տեսնում եք 10, 15, 30, 45 եւ 60 FPS-ների օրինակներ։ Առաջին շարքում տեսնում եք 10 վարկյան կադր, երկրորդ շարքում 15 կադր եւ այդպես շարունակ։ Երևի թե այս նկարից ձեզ մոտ ամեն ինչ հասկանալի է, այստեղ ամեն ինչ պարզ բացատրվում է մեկ նկարի մեջ, տեսնում եք օրինակի համար առաջին շարքում 10 FPS է գրված, այսինքն վարկյանում 10 կադր, տեսնում եք նաև 10 գիծ, եւ դրանց միջակայքում կարող եք համարել, որ կադրներն են, այսինքն վարկյանում 10 կադր փոխարինվում է, այդ նույն օրինակով կարող եք արդեն նայել մյուս FPS-ներին։ Այսքանը հուսով եմ ձեզ համար արդեն պարզ է, իսկ հիմա անցնենք հաջորդ փուլին, ձեզ եմ ներկայացնում մի հայտնի հավելված, որը խորհուրդ չեմ տալիս, որ բեռնեք ձեր հեռախոսի մեջ։ Այս հավելվածի մասին է խոսքը, հավելվածի անունը Game Booster-ը, հավելվածը առաջարկում է, որ կարող եք արագացնել խաղը կամ այնպես անել, որ FPS-ը պատկերվի էկրանին։ Վստահ եմ, որ սա սուտ է եւ հավելվածը ուղղակի ռեկլամների միջոցով գումար է աշխատում։ Հավելվածը ոչ արագացնում է խաղերը, ոչ էլ FPS-ները պատկերում է էկրանին, ավելի շուտ պատկերում է էկրանին, բայց սուտ թվեր գրելով։ Իսկ հիմա անցնենք առաջ եւ ես ձեզ բացատրեմ, թե ինչպես է դա տեղի ունենում, ինչպես է հավելվածը խափում եւ ուղղակի անիմաստ թվեր գրում էկրանին։ Մուտք են գործում այստեղ եւ տեսնում եք FPS մոնիտոր։ Եթե մենք սեղմենք այս կոճակի վրա, այստեղ մենք պետք է սեղմենք unlock for free։ Այստեղ հիմա մենք պետք է ուղղակի այս ռեկլամը նայենք եւ դրանից հետո մեզ կտրամադրի FPS մոնիտոր կոճակը։ Հիմա փորձենք, տեսեք, որ իսկապես խափում է այս հավելվածը բոլորին։ Այս հավելվածը մոտավոր բեռնել է 1 միլիոնից ավել մարդ եւ հիմնականում բոլորը գոհ են, ուղղակի չգիտեմ ինչի համար են գոհ, երևի խափտվել են դրա համար։ Հիմա ծածկենք ռեկլամը եւ այստեղ տեսնում եք աչանկյունում, որ գրվում է 60 FPS։ Դուք կարող եք փորձել, եթե չեք հավատում, կարող եք մուտք գործել խաղ, օրինակի համար Pubg Mobile, եթե այս FPS-ները նույն ձև մնաց, ուրեմն խափում է։ Եթե այս FPS-ները տատանվեցին մեծ քանակությամբ, օրինակի համար ձեր հեռախոսը, եթե դուք վստահ եք, որ 60 FPS չի աշխատում, կարող եք փորձել եւ տեսնել, որ գրելու է 60 FPS, կամ ուղղակի եթե մուտք գործեք խաղ, ելի նույն պատկերն է լինելու, գրելու է 60 FPS։ Այսքան այս հավելվածի հետ կապված, իսկ հիմա անցնենք առաջ եւ ես ձեզ ցույց եմ տալու, թե ինչպես կարող եք բեռնել այնպիսի հավելված, որ ցույց տա ձեր խաղի FPS-ները իրականում։ Քանի որ իմ հեռախոսը Xiaomi մոդելի է եւ հեռախոսը ունի պաշտոնական հավելված իր մեջ, որը ցույց է տալիս խաղի FPS-ները, արագացնում է խաղը եւ անգամ երևում է պրոցեսորի եւ գրաֆիկական պրոցեսորի աշխատանքը։ Հավելվածի անունը Game Turbo է, այստեղ վերում է ձեր հեռախոսի խաղերը եւ հավելվածը մուտք է գործում ձեր խաղ։ Game Turbo հավելվածի հղումը ես անպայման կդնեմ նկարագրության բաժնում, այնտեղից կարող եք մուտք գործել եւ բեռնել այդ հավելվածը։ Եթե ձեր հեռախոսը չբացի Game
իմ տուրբո հավելվածը, հետագայում ես կմտածեմ մեկ այլ ուրիշ հավելված եւ անպայման կներկայացնեմ ձեզ։ Իսկ հիմա ցույց տամ, թե ինչպես կարող եք խաղալ PUBG Mobile-ը բարձր FPS-ով։ Քանի որ իմ հերոսը առանց խնդիր աշխատացնում է խաղը 60 FPS-ով եւ ինձ մոտ կա էքստրեմալնի տարբերակը, հնարավոր է որ ձեզ մոտ չլինի։ Ես փոխել եմ իմ հեռախոսը եւ վերցրել եմ այնպիսի հեռախոս, որտեղ չկա էքստրեմալնի տարբերակ։ Ինչպես տեսնում եք, այս հեռախոսի ամենաբարձր տարբերակը սա է եւ ավել այս հեռախոսը չի կարողանում աշխատացնել FPS-ը։ Հիմա ես ցույց եմ տալի, թե ինչպես կարող եք բարձրացնել FPS-ը։ Դրա համար ուղղակի պետք է մուտք գործենք Play Market եւ բեռնենք GeForce Tool հավելվածը, այս հավելվածի մասն է խոսքը, բեռնենք մեր հեռախոսի մեջ եւ բացում։ Եվ այսպեսով, քանի որ ինձ մոտ PUBG Mobile-ը գլոբալ տարբերակն է, այդ իսկ պատճառով ես կընտրեմ առաջինը 0.19x գլոբալ տարբերակը, իսկ եթե դուք խաղում եք կորեական կամ չինական տարբերակը, դրա համար դուք պետք է ընտրեք չինականի համար 1.18c-ն, իսկ կորեականի համար 0.19x կռ-ն։ Ես ընտրում եմ 0.19x գլոբալ տարբերակը, այստեղ բացվում է ռեկլամ փակում ենք։ Մեզ մոտ հաջորդ կոճակը Razrishin-ի կոճակն է, այստեղ եթե ձեր հեռախոսը հզոր է, ուղղակի պետք է ընտրեք 1280 HD կոճակը, իսկ եթե թույլ է, ընտրեք դրանից ներքև, օրինակի համար 768-ը 432-ի վրա։ Ես կընտրեմ 1280 HD-ին, դրանից հետո մեզ մոտ գրաֆիկա կոճակն է, այստեղ ընտրում ենք այն կոճակը, որը որ համապատասխանում է մեր հեռախոսի հզորությանը, ես կդնեմ Balance-it, իսկ ներքևում FPS կոճակն է, այստեղ մենք պետք է լինենք ուշադիր, եթե ձեր հեռախոսը 1-ից 2 GB օզու ունի, խորհուրդ եմ տալիս, որ ընտրեք 30 FPS-ը, իսկ եթե 3 GB է կամ ավել, պետք է ընտրեք կամ 40 FPS կամ 60 FPS, դա արդեն կախված է ձեր հեռախոսի հզորությունից։ Ես կընտրեմ 60 FPS, ներքևում սկլաժիվանի կոճակն է, այստեղ պետք է մենք ուղակի անջատենք այս կոճակը։ Մնացած կարգավորումները թողում ենք նույնը, դրանից հետո սեղմում ենք պատվերդից, բացվում է ռեկլամ փակում ենք և սեղմում ենք զապուստից իգրում։ Եվ արդեն ինչպես տեսնում եք խաղը բացված է, հիմա մուտք են գործում կարգավորումների բաժին գրաֆիկա և ինչպես տեսնում եք ինձ մոտ ավելացավ էքստրեմալնի ռեժիմը։ Մի կարևոր բան էլ ասեմ, ամեն խաղ մուտք գործելուց ուղղակի պետք է բացեք GeForce Tool հավելվածը եւ նոր մուտք գործեք խաղ։ Այսքանը շնորհակալ եմ բոլորիցդ դիտման համար, չեք մոռանում սեղմել լայք, բաժանորդագրվել Ալիքին, միացեք նաեւ իմ Instagram-յան էջին, իսկ մենք կանտպենք հաջորդ վիդեոյում, հաջողություն։